միշտ ասել եմ, մենք շոու ապահովող չենք, որովհետև այնա մի փոքր զանգված կա, որ հերթերում կռիվ առաջացնում, դիվանն է էքսպերտներն ամեն ինչից խաբար, որպեսզի դրանց համար շոու չապահովենք, խլեբը իզրելիշ, մենք ընդհատակյա ենք գործել, եւ այսօր ուզում եմ ներկայացնել մեր ինչ ենք մենք հասել այն զանգվածին, ովքեր մեզ գաղափարակից են, ովքեր գիտակից են, եւ շատ-շատ բաներ է արվել, որպեսզի կարճ լինեմ, միանգամից ասնեմ գործի։ Ուրեմն դուք լսել եք, որ նախագահի գից ստեղծվել է հակաճգնաժամային խորհուրդ։ Ես բազմիցս 44-օրյա պատերազմից հետո նշել եմ, որ պետք է ստեղծել կոմիտե, որպիսի այս ծանր վիճակում միանձնյա որոշումներ չկայացնի, եւ այլն եւ այլն իր այդ բաներով։ Ուրեմն ինչու է կոչվում նախագահային գից խորհուրդ, կարճ եմ խոսելու, որովհետեւ սահմանադրորեն այլ կերպ հնարավոր չէ ձևակերպել, իսկ մենք ամեն կերպ փորձում ենք պահպանել պետությունը, պետականությունը։ Պատճառն այն է, որ եթե մենք 93 թվականի կոմիտեի նման անենք, դա հետ քայլ կլներ, այսինքն մենք ունենք արդեն կայացած պետություն, պետական ինստիտուտներ, եւ ճիշտ չինելու հետ քայլ կատարել եւ քանդել այդ ամենը։ Այո, պետություն կա, մարդիկ կան, ասում են, ինչ պետություն, ինչ պետություն, դուք ձեր աշխատավար, ձեր թոշակները բանը հենց պետության հաշվին եք անում։ Այո, պետությունը ծանր վիճակում է գտնվում, բայց պետությունը կա։ Այդքանը, այդ ինչու է նախագահային գից։ Շատ կոմպրոմիսների է գնացվել այդ իշխանություն եւ մենք, որովհետեւ դուք գիտեք, որ մենք շատ բացասական ենք վերաբերվում ներկա իշխանություններին, ոչ թե մենակ ներկա իշխանությունները, այլ ներկա համակարգին, սկսած այդ 94 թվականից մինչեւ մենք, այդ Արկադի Ղուկասյան, Բակո Սահակյան, Արայիկ Հարությունյան, ես դեմքերը կապ չունեն, էլի համակարգն անեն։ Ուրեմն կարճ ներկայացնեմ, այս խորտը բավականին լայն լիազորություններ ունի, եւ այդ խորտի ստեղծումը, որովհետեւ խոսակցություն է գնում, որ հերթական բանն է, ուրեմն ասեմ, որ այդ խորտի անդամները 5-ն են, այդ 5-ն էլ անձամբ ես եմ ընտրել, անձամբ ես, որևէ մեկը չի խառնվել, ասինքն որևէ սա դուք կծանոթանաք այդ մարդկանց հետ, կհասկանաք, որ իրոք դրանց հետ որևէ կապ չունեն։ Նաև նստավարի մասին էլ մի փոքր ասեմ, որովհետև մարդիկ զարմանում են, նստավարին էլ ենք անձամբ մենք ընտրել, նստավարին էլ այդ նախագահի կանի շենքում է լինելու, դա մենք ենք ուզել, որ այդպես լինի, պրեսվիդեց էլ է խայերել այդ ամենի, մի 10 հոգով էինք, որ գնացել ենք Արայիկ Հարությունյանի այդ բանակցելու, այսինքն մի զարմացեք, այն ախարանիկները ոստի զարմացած Եշումոն, տահունցումունքում կտրալ էր տեղ իրի նստինք, դի շատ զարմանում եք, տրա չենք Արայիկական։ Ուրեմն խորհուրդը բավականի մեծ լիազորություններ ունի, մի քանի ամենագլխավորը շարադրեմ, մնացածը քան էլ էական չլինելու։ Ուրեմն խորհուրդը իրավունք ունի մասնակցել Արցախի Հանրապետության նախագահի կողմից հրավիրված անվտանգության խորհրդի նիստերին, ինչպես նաև այլ քննարկումներին, խորհրդակցություններին, կլոր սեղաներին, կարծիք հայտնելու, առաջարկություններ ներկայացնելու իրավունքով։ Նաև իրավունք ունեմ մասնակցելու Արցախյան խնդրի կարգավորման գործընթացին առնչվող քննարկումներին, ցանկացած բանակցային գործընթացին անմիջական մասնակցության իրավունքով։ Սա շատ բան է, գլխավոր կետերից է, որովհետև շատերն են խոսում, որ բա գնում են, ծախում են եւ այլն, այսինքն հիմա բանակցություններին պարտադիր մեզանից մեկը նստած ելնելու մասնակցելու այդ բանակցություններին։ Նաև խորհուրդ ունի կադրային նշանակումների հետ կապված գրավոր կարծիք, եզրակացություն կամ առաջարկություն ներկայացնելու այս կամ այն պաշտոնատար անձանց կամ ինչ-որ թեկնածուին, եւ եթե խորհուրդը բացասական եզրակացություն ներկայացնի, բացառում է այդ մարդուն այդ պաշտոնին նշանակելը։ Նաեւ խորհուրդը լիազորություններ ունի տեղեկություններ ստանալու համար, ընդ որում նաև գաղտնիք պարունակող տեղեկություններ ստանալու, դիմել այս կամ այն պետական մարմիններին, ինքնակառավարման մարմիններին եւ նրանց պաշտոնական անձանց, այսինքն բավականին լայն դոստուպ ունենք այդ հիմնադրամները եւ այլն, նույնիսկ եթե անհրաժեշտություն լինի, մենք իրավունք ունենք նաեւ աուդիտ
կազմակերպենք, այսինքն նիզավիսիմի, որը ստուգելու է այդ հանրային հնչողություն ստացած որոշ այդ հակաօրինական գործառույթների կապված նույն ԽԻՄ հիմնադրամն է, մենակ հիմնադրամներ չի, բայց ժողովրդի մենք կարողանալու ենք մտնել այդ հիմնարկները, ինչ որ ստուգումներ անցկացնել եւ այլն։ Այդ ամենագլխավոր կետերն եմ ես ներկայացրել։ Այո, խոսակցությունները գնում են, որ Արայիկը փորձում է բանի կիսել պատասխանատվությունը, միանշանակ ես էլ եմ այդ կարծիքին, փորձում է կիսել, բայց եկեք հասկանանք, որ առանցն էլ 20 թվականից հետո գնալով դեպի վատն են գնում։ Դե հիմա փորձում է կիսել, թե մենք ենք իր ձեռից վերցնում, փաստը այն է, որ ստի շարունակել չի կարելի, եւ մենք կարելի է ասել հակակշիռ ենք գնելու այս ներկա համակարգին, որովհետեւ այնտեղ Արայիկ Հարությունյանը իր մոտիկներին այդ պաշտոնների է նշանակում, իր մարդիկն են։ Այդ համակարգի մեջ, որ մտնում ենք, մենք այդ խորհուրդը իր մարդիկ չենք ունենալ, այսինքն հակակշիռ ստեղծելու եւ այդ լայն լիազորությունները թույլ տալու մեզ կանխել բավականին մեծ այդ ոչ ցանկալի երևույթներ։ Այս բլոկադայի հետ կապված մի բան ալ ասեմ, մենք տեսնում ենք, որ որոշ մարդիկ բլոկադայից օգտված շատ-շատ մարդկանց բիզնեսները խլել են, մարդիկ մնացել են անգործ, այդ մատակարներ եւ այլն, նրանք լավ հարուստանում են, այդ դրան վերջն էլ ենք տալու, արդեն որոշ քայլեր ձեռնարկվել, որպեսզի այդ մարդիկ կարողան իրենց տները պահեն։ Այս խորհուրդը չի զբաղվելու անձնական ինչ որ հարցերով, ես խնդրում եմ անձնական հարցերի, այսինչը ստի, այսինչը իմ ստինես դինես, չէ։ Սա համակարգային հարցերով զբաղվելու եւ երևույթներով, որը հանրության մեջ դժգոհություն առաջացնում, որովհետեւ այս խորհուրդը նաեւ ուզում ենք մենք բարի հոգեբանական վիճակը լավացնենք, մարդիկ կան ասում հունցուկ լավացնելու, ասեմ հունցուկ լավացնելու, որովհետեւ այնա մարդիկ կան, չէ՞ վեր պաշտոնատար անձինք են եղել, այսինչին, այսինչին օգտվել են, հիմա սկի թարել են գնացել։ Իհարկե, նման մարդիկ պետքա պատժվեն, որպեսզի մարդիկ հասկանան, որ այդ անօրինականությունը մեկ է, վերջում վերելու է, պատասխան են տալու, ու այդպես է լինելու է, մենք այդ առումով բավականին քայլեր ձեռնարկելու ենք։ Մեկ էլ այսպես ասեմ, իհարկե ես չեմ կարող ասել մեր մոտ դա լիովին կստացվի թե չէ, դա ժամանակը ցույց կտա, բայց մենք վճռականորեն պատրաստ ենք այդ բերրելի միզերիա յուրօրինակ ու փորձենք մեր պետությանը ինչ-որ մի ձև օգնացնենք, եւ վերջնանապատակն էլ նա է, որ համանահդրական ձևով իշխանապողություն իրականացվի այստեղ, որովհետեւ մենք, ես նորից եմ կրկնում, մենք մի հատ բանը, որ պետք է անենք, մեր պետականությունն ու պետությունը պահպանելով, մեր այդ ազգի ինքնորոշման իրավունքը առաջ տանելով, պետք է փորձենք այս վիճակից դուրս գալ։ Մնացածը հետագայում ես պարբերաբար հայտնելու եմ արած գործի մասին, բայց ես ուզում եմ, որովհետև սա շատ գլխավոր բան է, ասում, այս վերջերս տեսնում եք, որ ինչ որ քարոզաշավի նման բան է սկսել։ Այնպիսի տպավորություն ա մեր պետությունը մազից կախված մարդիկ ինչ որ քարոզաշավ են զբաղվում, խոսքը վերաբերում է Ռուբեն Վարդանյանին եւ Սամվել Բաբայանին։ Ուրեմն ես ուզում եմ հիշեցնել այդ մարդկանց։ Նախքան պատերազմի ընտրությունների ժամանակ ձեր այդ քարոզաշավը դա վերաբերում ա Արայիկ Հարությունյանին եւ Սամվել Բաբայանին։ Պարակտում ա առաջացել մեն հանրության մեջ, որը բացասական դեր է խաղացել մեր պատերազմը։ Շենը կես կրծրածել երկու մասի, նույնիսկ ասեմ, կրծրածույնը այդ կրնելես քսվալա է միտայը փասա դեքիցիկ ձեր Արայիկ Իմպենը, ինները ասա դեքիցիկ ձեր Սամվել Իմպենը, ասում շատ բացասական է ել դա։ Հիմա ի՞նչ է կատարվում։ Հիմա մի կողմից Արայիկ Հարությունյանն է, որը ստիպված պետք է որպես նախագահ պահենք, որպեսի պետությունը մնա, մի կողմից Ռուբեն Վարդանյանն է 20 թվականին, հիմա ով որ Ռուբեն Վարդանյանի կողքը կանացա, Բակո Սահակյան, Արկադի Ղուկասյան, այն տարատեսակ ստի ագանիր ուշի քաղաքական ուժեր եւ գործիչներ, սա կարելի ասած էլի պարակտման մի մեծ բուն ա դրվում։ Այս ֆոնին էլ էս Ռուբեն Վարդանյանի ֆոնին էլ Սամվել Բաբայանն է, էլի սենց ժողովներ անցկացնում եւ այլն, ասինքն իր այդ տեղը սկսած պարակտելու։
Սա անընդունելի է, ու ես գիտեմ, չեմ գիտակցում, թե չէ, շատ շատ վատ է ընդունում ժողովրդի կողմից այդ գիտակի զանգվածի մասին է խոսում։ Եվ ես կոնկրետ առաջարկ ունեմ այս երկու մարդուն՝ Ռուբեն Վարդանյան և Սամվել Բաբայան։ Ուրեմն ես մեր խորհուրդը, որ ստեղծվել է, բավականին լայն լիազորություններ ունի։ Եթե ձեզ ունեք կոնկրետ տրամաբանական առաջարկներ կապված բանակցային պրոցեսի հետ, խիղի մասին, որովհետև մենք անմիջական մասնակցել ենք այդ պրոցեսներին բանակցային, կոնկրետ բանակցային պրոցեսների հետ կապված, կոնկրետ ինչ-որ տնտեսական, կոնկրետ բարեհոգեբանական վիճակը լավացնելու համար, ապա մենք պատրաստ ենք ձեր առաջարկները լսել, քննարկել, և եթե գանք այդ ներզրակայության, որ դա օգնելու է մեր Արցախին, մենք պահանջենք, ստիպենք, որպեսզի մեր ներկա իշխանությունը, քանի դեռ այս իշխանությունը, այս ինտերնետի խնդիրն է, պահանջենք, որ այս ներկա իշխանությունը գնա այդ քայլերին։ Այսինքն սա առաջարկություն է, որ ասում եք, մենք նա ասում ա ստիանի, մենք ասում ա հայերում ստիանի, և այլն, խնդրեմ, եթե անպայման չի պաշտոն զբաղեցինք, անպայման չի Ռուբեն Վարդանյանը, գիտեմ, այնի ինչ-որ մինտը նստած կամ Սամվել Բաբայանը, ասում եմ, այս խորհուրդը հնարավորություն ա ստեղծալ ձեր ծրագրերը, ձեր առաջարկությունները, գաղափարները, եթե տրամաբանական ա, ստիպենք, պահանջենք, որպեսզի այս ներկա իշխանությունը անի։ Ես ձեզ նորից եմ խնդրում, դուք զբաղված եք, իրոք եմ ասում, դուք զբաղված եք մեր հանրության պարակմամբ, Ռուբեն Վարդանյան և Սամվել Բաբայան, մի կողմից Արայիկ նա, մի կողմից Ռուբեն Վարդանյաննա, մի կողմից է Սամվել Բաբայաննա, սա անընդունելի է, ու ես ձեզ խնդրում, պահանջում եմ, հետ կաննեք այդ ձեր այս պահվա գործողություններից, և եկեք մի պենանիկ տեսնակարանանք այս երկիրը, այս վիճակից տեսնենք։ Առայժմ այսքանը, և ես որոշ մարդկանց էլ ես խնդրում, այս տարատեսակ ճիշտը մի հատ, սուտը մի հարյուր հատ, մի լսեք, այն մարդիկ կան, որ հատուկ տարածում են ապատեղի կտվություն, դուք էլ հավատում եք տարածում, ընկնում կրակի մեջ, ցանկացած մեր հանդեպ, կոնկրետ իմ հանդեպ, ինչ որ տենց նման զրույցները օդում չի մնալու, գալու ենք, պահանջելու ենք, տեսնենք այդ զրույցը որտեղից է ու պատժելու ենք։ Դրա համար ասում եմ, չենք թողելու այդ Հայաստանի նման խաոս դառնա, ու դա վերաբերում է ոչ թե միայն մեր հասցեին, ես Facebook-յան տերույթում հուվել կարամ այնչ վեր պանիկայա տարածում, և այլն, և կարծում եմ սա պետական մակարդակով ԱԱՀ-ի ոստիկանություն պետք է այդ ամեն դեպքից, ամեն դեպքը այդ, որ այդ ինֆորմացիան գրում է, պետք է կանչել, ասել այդ որտեղից է այդ ինֆորմացիան, որպեսզի այդ անկապ ապատեղեկատվությունը չտարածվի ժողովրդին, բանի տակ պանիկայի մեջ չկցվի։ Եվ քանի որ ռազմական դրություն է, կան նաև կոշտ միջոցառումներ, կապված է տարատեսակ ՀԿ-ների աշխատանքի հետ, ինչ-որ բան, պետք է լինելու, մենք դրա այդ ուղղությամբ ենք աշխատելու, որոշ այդ անգործ կամ խանգարող ՀԿ-ների գործունեությունը պետք է լինելու ժամանակավորապես դադարեցրած, որպեսզի առանցեն այս խառնի վիճակը ավելի չխառնվի։ Այսքանը, մնացածը ժողովուրդ, արդեն սկսելու ենք կարող մեզ էջնի կամ մի մեջով մեր պահանջները, մեր առած աշխատանքի համար պարբերաբար ձեզ ներկայացնելու ենք, մնացածնել, թե կստացվի մեզ մոտ, թե չէ, ժամանակը ցույց կտա։ Շնորհակալություն, հաջողություն։